Մինչև ելույթս, պարոն Աստանյան, ժողովրդի լեզվով ասած, գիտեք ինչի եք այդքան վառված դաշնակցությունից, որովհետև գիտեք, որ իշխանությունից ձեր հեռացումը, երկիրը թշնամուն կտոր-կտոր հանձնելու ձեր ծրագրի խանգարումը դաշնակցությունից ու դաշնակցությունով է գալու։ Այժմ ելույթս, սիրելի հայրենակից, ելույթս ուղում եմ նրանց, ովքեր հավատում էին, թե Արցախը հանձնելով ավելի լավ կապրեն, ովքեր կարծում են, թե ադրբեջանցիների կողմից հայկական 31 բնակավայրերի զավթումն իրենց չի վերաբերվում, Տաուշի տարածքները թշնամուն հանձնելն իրենց խաղաղություն կապահովի, դուք չարաչար սխալվում եք, որովհետև օրվա իշխանությունը այլ ծրագիր ունի, ցանկանում է հանրային կյանքի բոլոր ոլորտներում հասնել կյանքի որակի նվազման, չէ՞ որ այդ դեպքում կունենան իրենց համար ավելի հեշտ կառավարվող հանրություն։ Ասածս հիմնավորեմ ավելի կոնկրետ առողջապահության ոլորտով։ Զեկույցը սկսվում է հետևյալով։ Ավելացել եմ պետպատվերի շրջանակում հիվանդանոցային դժվարամատչելի բժշկական օգնության սպասարկման ծավալները։ Մասնավորապես մատուցված ծառայությունների թիվը կազմել է 860,000, ինչը 75,000-ով ավելի է 22 թվականի և շուրջ 2.5 անգամ 17 թվականի համեմատ։ Այսինքն 23 թվականին միայն պետպատվերի շրջանակում հիվանդանոցային դժվարամատչելի բժշկական օգնություն ստացածների թիվը կազմում է ընդհանուր բնակչության 29%-ը, մոտ 1/3-ը, իսկ պատկերացնում եք ինչքան է կարիք ունեցողների թիվը։ Փաստորեն, այսօր բնակչության 1/3-ից ավելին լուրջ հիվանդություններ ունի, ձեր իշխանության օր 17 թվականի նկատմամբ այդ հիվանդների թիվը 2.5 անգամ ավելացել է, և հիմա սա դուք ներկայացնում եք որպես դրական ձեռքբերում։ Առողջապահության համակարգի աշխատանքի ավելի ցածր գնահատական հնարավոր չէ պատկերացնել։ Չէ՞ որ առողջապահության գեր նպատակը առաջին հերթին հիվանդությունների կանխումն է, կանխարգելումը, հիվանդությունների թվի քանակի նվազումը, իսկ դա արվում է առաջնային մակարդակում ԱԱՊ-ում։ Իսկ ինչ է ներկայացված զեկույցում այդ ուղղությամբ։ ԱԱՊ համակարգում ներդրվել է նոր բոնուսային համակարգ, ինչի արդյունքում բուժ աշխատողներին փաստացի հանրագումարային վճարվել է 1.1 միլիարդ դրամ և ուրիշ ոչինչ։ Եթե հաշվի առնենք, որ արտահիվանդանոցային ոլորտներում բժիշկների թիվը 5410 է, ապա ստացվում է, որ միջինում 1 բժշկի բոնուս ամսվա մեջ կազմում է 20,000-ից ավելի քիչ, և սա եթե միայն բժիշկներին ենք հաշվի առնում, բամբնացած աշխատակազմը։ Ինչքանով է դա նպաստել հիվանդությունների ծավալի նվազեցմանը, թե չի նպաստել։ Նախարարը նշում է, թե ընտանեկան բժիշկների աշխատավարձը բարձրացել է 30%-ով, ինչն իրականության հետ ընդհանրապես աղերս չունի, քանի որ ընտանեկան բժիշկները վարձատրում են ըստ սպասարկող բնակչության քանակի, իսկ 1 բնակչի սպասարկման վճարը չի ավելացել։ Բոնուսն է առողջապահական համակարգի բարեփոխումների արդյունքում կարևոր ձեռքբերումը, թե դες պետք չի, ինչու ունենալ առողջահասարակություն, չէ՞ որ առողջահասարակությունը ավելի պահանջատեր կլինի, իսկ դուք դա չեք ուզում։ Դեղատոմսերի մասին էլեկտրոնային, այո, անցումը էլեկտրոնային դեղատոմսերի խիստ կարևոր և արդյունավետ միջոց է, բայց դա պետք է կատարվի փուլ առ փուլ, ոչ իմպերատիվ պահանջով, երբ համակարգը ամբողջովին պատրաստ լինի դրան։ Ճշտվել են, թե արդյոք բոլորն են տիրապետում համակարգչով աշխատելուն, հատկապես փորձառում են մեծահասակ բժիշկները, արդյոք համակարգը նման ծանրաբեռնվածության պատրաստ է, թե ոչ։ Այս հարցերն ուսումնասիրված են եղել մարզային գյուղական դեղատների բժիշկների շրջանում, հիվանդն ինչքան ժամանակ է ծախսելու այդ հերթի մեջ կանգնելու համար, ինչ ռիսկեր կարող են առաջանալ դեղերի շուկայում գների բարձրացման առումով, ինչպես են արցախահայերը օգտվելու էլեկտրոնային դեղատոմսերից, սրանք հարցեր են, որոնց պատասխանները չենք լսում։ 1 բժիշկը պոլիկլինիկաներում միջինում սպասարկում է 20 հիվանդ, սրա արդյունքում կամ սպասարկվող հիվանդների թիվն է քչանալու, կամ աշխատանքից դուրս ժամանակն է ավելանալու, կամ էլ աշխատանքի որակն է նվազելու։ Փաստորեն ունենք հերթական որոշում, որի արդյունքում բժշկի աշխատանքի ծավալն է ավելանալու առանց աշխատավարձի բարձրացման։ Հիվանդի դեղատոմսի համար հերթ կանգնելու ժամանակն է ավելանալու, դեղատներում առանց դեղատոմսերի վաճառքի սև շուկան է ընդլայնվելու, և հետևաբար նաև դեղերի գներն են թանկանալու։ Սիրելի հայրենակից, այս որոշումն էլ իրականում ձեր կյանքի որակի վատթարացման նպատակ ունի, քանի որ առողջական լուրջ խնդիրներ ունեցող քաղաքացուն ավելի հեշտ է ղեկավարել։ Դիաբետի մասին,
Շաքարային դիաբետով հիվանդներին տրվող դանյական միջին ազդեցության ինսուլինի փոխարինումը լեհական գենսուլինով բժիշկների ու հիվանդների մոտ լայն բողոքի առիթ է առաջացրել։ Բազմաթիվ բժիշկներ ստորագրել եւ աթարցով դիմել են վարչապետի աշխատակազմի ղեկավարին։ Տարբեր հիվանդներ իրենք են դիմել այդ մասին, ել չեմ ասում թեժ գծին զանգերը, որոնց անմիջապես հաջորդում են տվյալ զանգողին տուն այցելությունը եւ մեղմասած նրանց խնդրում են, որ չզանգեն։ Փոխարինված գենսուլինը նախ երկարատև փորձաշրջան չի անցել։ Փոփոխությունից առաջ մասնագիտական հանրույթի հետ քննարկում չի արվել։ Այն սերտիֆիկացված չէ միջազգային մասնագիտական կազմակերպությունների կողմից։ Որոշ երկրներում նույնիսկ պաշտոնապես արձանագրվել են պացիենտների մոտ սահմանված չափանիշներից բացասական շեղումներ։ Բժիշկները նշել են, որ նոր ինսուլինի ոչ բավարար էֆեկտիվությունը բերում է չափաբաժինների ավելացման, ինչի հետևանքով գնումների ծավալներն են ավելանալու։ Եվ քանի որ այդ գնային տարբերությունը մեծ չէ, հետևաբար նաև պետական միջոցների չհիմնավորված պատնումներ են լինելու։ Եթե հիշենք, որ շաքարային դիաբետն ուղեկցում է տարբեր օրգանների ախտահարումով, դիսֆունկցիայով, անբավարարությամբ, ապա սրա արդյունքում նոր հիվանդների ու հիվանդացությունների թիվն է ավելանալու։ Իսկ ինչու է դա արվում։ Ողջամիտ կասկած կարող է ծնվել, որ կամ ոլորտին չեն դիրապետում, կամ չեն հասկանում են, բայց գործում է ատկատ եւ գումար են աշխատում, կամ էլ որն ավելի դաժան է ու մոտ իրականությանը, իշխանությանը ձեռք է տալիս հիվանդ հասարակություն ունենալը։ Տիկին նախարարն այստեղ չէ, բայց հիշեցնեմ, որ COVID-ի մեր տվյալներով, COVID-ի ժամանակ մահացածության ցուցանիշներով մենք շատ հեռու ենք եղել նույնիսկ Մոզամբիկից, հա, Բուրկինա Ֆասոից։ Մեր թիվն է 8743 եւ դա կազմում է 1.9%, որը բավականին բարձր է նշված երկրներից, Վրաստանից եւ այլն։ Ես բազմիցս արդեն հիմա խոսեմ կրթության մասին։ Բազմիցս խոսել եմ հանրակրթության ոլորտում ատեստավորման ծրագրի ոչ բավարար արդյունքների եւ բացասական արդյունքների մասին, այժմ խոսեմ բուհական համակարգի մասին։ Բուհական համակարգում բոլոր բուհերում, եթե ոչ բոլորում, ապա մեծ մասում չի կատարվում պրոֆեսորադասախոսական կազմի համալրման օրենքի պահանջը այն է անցկացնել ընտրություն։ Չի կատարվում կառավարության որոշումը եւ արդյունքում այս իշխանության կողմից ձևավորված հոգաբարձուների կողմից ընտրված ռեկտորները իրենք իրենց նախասիրությամբ պայմանագրեր են կնքում դասախոսների հետ եւ փաստացիորեն նրանց կախվածության մեջ գցում իրենցից։ Փաստորեն ստացվում է, որ նույնիսկ այս իշխանությունների իրենց նշանակած դուք ձեր նշանակած ռեկտորներին չեք էլ կարողանում պարտադրել, որ իրականացվի օրենքի պահանջը, ընտրություն, որը վերաբերում է պրոֆեսորադասախոսական կազմի համալրմանը։ Իրականում սա բոլոր բուհերում է պատկերը եւ բնականաբար ողջամիտ կասկած է առաջանում, որ սա ոչ թե ռեկտորների ինքնագլուխ գործունեություն է, այլ որոշակի ծրագիր, որի արդյունքում շատ դասախոսներ պարզապես հեռանում են բուհական համակարգից։ Սիրելի հայրենակիցներ, կրթական համակարգը քանդելը բայել ոնց է լինում։ Դպրոցն ու բուհը ազատելով իրենց գործը տիրապետող բազմամյա փորձ ունեցող ուսուցիչներից ու դասախոսներից, մենք սրանով քանդում ենք կրթական համակարգը։ Սա անկարողություն չէ, սա երկիրը կործանելու հստակ ծրագրավորված քաղաքականություն է, որը տարվում է հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Չլինի առողջ ու կրթված հասարակություն, ավելի հեշտ կհասնեն երկիրը թշնամուն հանձնելու իրենց ծրագրին ու խոստումների իրականացմանը։ Մի հանդուրժեք այս ամենն ու այն իրականացնողներին։ Օր առաջ այս իշխանություններից ազատումը միայն հնարավորություն կստեղծի փրկել երկիրը անվերապահ աղետից, հատկապես որ դուք իրենց ընտրել եք բոլորովին այլ խոստումների համար։ Այսօր իրենց արածը ճիշտ հակառակն է իրենց խոստացածի, եւ սա անվանում են լեգիտիմություն։ Դուք երբևէ մեր երկրում գոյություն ունեցող ամենաոչ լեգիտիմ իշխանությունն եք, հեռացեք։ Եվ վերջում, այստեղ չի նախարարը, եւ վերջում շատ անսպասելի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, մեր Բաքում եւ ոչ միայն մեր Բաքում իրական Հայաստանում իշխանությունը պահելու համար պատմական Հայաստանը կտոր-կտոր թշնամուն հանձնողին ոչ միայն ասում են, այլ անում, համոզված եղեք։ Ինչ են անում։ Բայց Տիկին Քյուրեղանը, ես ուզում եմ հասկանամ Տիկին Քյուրեղանը ինչ նկատի ունի։ Անկեղծ ես չհասկացա իր փորձը երևի ավելի շատ է։ Հաջորդը ելույթ կունենա Սոնա Ղազարյանը, համեցեք Տիկին Ղազարյան։